Արցախի Հանրապետության Պաշտպանության նախարարության մամուլի ծառայությունը տեղեկացնում է. Մարտի 1-ից 7-ն ընկած ժամանակահատվածում Արցախա-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գոտում հակառակորդը հրադադարի պահպանման ռեժիմը խախտել է շուրջ 160 անգամ։ Տարբեր տրամաչափի հրաձգային զինատեսակներից հայ դիրքապահների ուղությամբ արձակելով ավելի քան 1700 կրակոց։ Պաշտպանության բանակի առաջապահ զորամասերը լիակատար վերահսկողություն են պահպանում առաջնագծում և շարունակում վստահորեն իրականացնել մարտական հերթապահությունը։ Ադրբեջանի պետական սահմանապահ ծառայությունը հայտնում է, որ մարտի 7-ին Տավուշի ուղությամբ տեղակայված մարտական հենակետերից մեկում հրազենային վիրավորում է ստացել ապահիվանդանոցում մահացել զինծառայող Ղարաև Էլթունելման օղլուն։ Տեղեկությունը փոխանցում է ռազմինֆոն, հավելելով միջադեպի վայր է գնացել Ադրբեջանի պետական սահմանապահ ծառայության պետ գեներալ գնդապետ Էլչին Ղուլիևը։ Հիշեցնենք, մարտի 6-ին ադրբեջանական կողմը նույն ուղությամբ ձեռնարկել էր դիվերսիոն ներթափանցման փորձ, սակայն ձախողել և հետ էր մղվել Էլման դիրքեր։ Հունվարի 1-ից մինչ օրս ռազմինֆոին բաց աղբյուրներից հայտնի է դարձել Ադրբեջանի զինված ուժերի և հարակից ուժային կառույցների 13 կորուստ։ Մուրացյան զինհոսպիտալի մոտ այսօր կրկին բողոքի ցույց էր իրականացնում Վայոց ձորում 2019 թվականի սեպտեմբերին ծեծված սպա Արամ Խիթարյանի հայրը։ Նրան էին միացել նաև պահեստազորի սպաներ, հասարակական գործիչներ։ Երեք վերաքննիչ քրեական դատարանը բավարարել է Արամ Խիթարյանին ծեծի ենթարկելու գործով մեղադրյալ Զավեն Գրիգորյանին 1.5 միլիոն դրամ գրավի դիմաց ազատ արձակելու միջնորդությունը։ Երեք և այսօր փոխգնդապետի հարազատները բողոքում են դատարանի կայացրած որոշման դեմ։ Հիշեցնենք, սպային ծեծելու աղմկահարույց դեպքից հետո հրաժարական տվեց Վայոց ձորի նախկին մարզպետ Տրդատ Սարգսյանը։ Արամ Խիթարյանը շուրջ 6 ամիս է կոմայի մեջ է։ Երեք ինչ-որ պետք է ասել եմ, հիմի նորից սկսեմ։ Ժողովուրդ, սպաների մայրեր, լավ լսեք, ճարտաբաստաղու հոր ձենը։ Հզգուշ եղեք, ձեր երեխան սպահեք, քանի որ հիմի սպան շատ ցածր մագարտակի է իջած, սպային ճարտեն փշրեն, ու աշխարհով մենք հայտարարել, թե մեր դեմը խաղ չկա, ինչ ուզենանք ենք կենենք։ Երեկվա դրությամբ ազատ են արձակային մարդուն, որը 100% մասնակից է եղել դար, հիմա ազատ են արձակել, որ ռուպավոյ չէր տան։ Սելիկս ինչումն է։ Իմ երեխես 27 տարի, այն մութ ու խոնավ տարիներին, որ ժողովուրդը հաճ չուներ, ես իմ երեխուս համոզեցի, որ էր տար սորվեր կար, Լենինգրադ, հետո էր Մոսկվայի ակադեմիան, կար հայրենիքը պաշտպաներ, որ այսօրվա օրը երեխուս պես ճարտել են ու գծել են։ Դիմում եմ ձեզ, վերաքննիչ դատարանի դատավոր, եթե քո որդուդ է դեղներ, դու դիք կենեիր, կազատեիր, ինչ կա անունը դրա? Արմեն Դանիելյան։ Արմեն Դանիելյան, դիմում եմ քեզ, քանի շուտ է, ուշքի արի։ Գլխավոր դատախազությունից տեղեկացրել են, որ Վայոց ձորում փոխգնդապետ Արամ Խիթարյանին դաժանցեցի ենթարկելու միջադեպի գործով դատական նիստին դատախազն առարկել է Վայոց ձորի նախկին մարզպետ Տրդատ Սարգսյանի օգնականի եղբորը Զավեն Գրիգորյանին գրավի դիմաց ազատ արձակելու միջնորդությանը։ Արմենպրեսի հետ զրույցում գլխավոր դատախազության հանրային կապերի բաժնի պետ Արևիկ Խաչատրյանը մասնավորապես ասել է. «Դատական ակտը դեռևս չենք ստացել, ստանալուց հետո կքննարկենք բողոքարկելու հարցը»։ Բժշկական արտադրանքի վերահսկողության գծով Չինաստանի կառավարման գրասենյակը հավանության է արժանացրել թեստային նոր համակարգը, որը թույլ է տալիս ստանալ նոր կորոնավիրուսի ախտորոշման արդյունքը 29 րոպեում։ Ըստ չինական Սինխուա գործակալության, թեստը հնարավոր է կիրառել կլինիկական կասկածվող դեպքերի բարձր ռիսկի սքրինինգի ժամանակ։ Նոր թեստավորման համակարգն արդեն կիրառվել է Ուհանի բժշկական կենտրոններում։ Թեստային նոր համակարգին հավանություն է տվել նաև Եվրամիությունը։ Աշխարում կորոնավիրուսով վարակված անձանց թիվը հատել է 100 000-ի շեմը, հայտնում է 10-ը հղումանելով առողջապահության համաշխարհային կազմակերպության պաշտոնական ներկայացուցիչ Տարիկ Յազարևիչի խոսքին։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության մեկ այլ ներկայացուցիչ Մայքլ Ռայանը հայտնել է, որ մինչև այս տարվա ամառ կորոնավիրուսի տարածումը կանխել է քիչ հավանական է։
Ֆրանսիայում կորոնավիրուսի տարածման զգալի աճով պայմանավորված Արմենիա ավիաընկերությունը չեղարկել է Երևան-Լիոն-Երևան մարտի 16-ի, 23-ի, 30-ի եւ ապրիլի 2-ի, 6-ի, 13-ի չվերթները։ Facebook-ում տեղեկացրել է Արմենիա ավիաընկերության փոխտնօրեն Գևորգ Խաչատրյանը։ Վրաստանում հաստատվել է կորոնավիրուսով վարակվածության արդեն 12-րդ դեպքը։ News Georgia-ն հայտնում է, որ ներկայումս կարանտինի մեջ է գտնվում 140 մարդ, ստացիոնար բուժում է ստանում 42-ը։ Կորոնավիրուսի վարակման առաջին դեպքը Վրաստանում գրանցվել է փետրվարի 26-ին։ Իրանում կորոնավիրուսով վարակվածների թիվը հասել է 5823-ի, մահացու ելքով դեպքերը կազմել են 145, այս մասին տեղեկացնում է 10 գործակալությունը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ապրիլի 5-ին կայանալիք սահմանադրության փոփոխությունների հանրաքվեի ԱՅՈ քարոշչական բուկլետները բաժանել Լոռու մարզում։ Փաշինյանը Facebook-ի էջի ուղիղ եթերի ընթացքում զրուցել է նաև բնակիչների հետ։ Ես մենք քուքանից սպիտակից կապրել եկաշարժի ժամանակ շատ մարդ են ոչ ընդքոտր քուքանում են միապրեմ վագոն տնակը մենք բայց կաշուն եք հիմա մենք 3 միլիարդ փող ենք տվել որ բան օգնում մեզ մեր ժողապետին մենք դիմում ենք չի օգնում մարսպետը գնա որտեղ մարսպետը գնաց բարնախար այս մարդիկ ինչ հարաբերություն ունեն Բանի հետ պետության հետ պետություն պարտավոր է իրազ։ Դոմիկ վագոն տնակը մենք ուղղանը։ Իվաշկեր ներողություն։ Եթե դուք երկրաշարժի ասում դուժած եք, պետությունն ունի պարտավորություն։ Իսկ մենք չգիտենք։ Մեր խնդիրը այն է, որ վագոն տնակը մենք հիմնում ենք։ Եղբայր միրոպե կներես։ Կա երկու ռեժիմ, որ վագոն տնակում եք ապրում, որովհետև պետությունը իր պարտավորությունը չի կատարել։ Եվ երկրորդը վագոն տնակում եք ապրում, որովհետև պետություն ձեր նկատմամբ պարտավորություն չունի, բայց դուք հետ չեք աշխատել, չեք կարեցել աշխատել, ձեր տունը չեք կարեցել ստեղծել։ Երկու ռեժիմ է։ Հիմա գիտեք ինչ, այն կնոջ դեպքը ուրիշ դեպք է, ձեր դեպքը ուրիշ դեպք է։ Եթե պետություն ձեր նկատմամբ պարտավորություն չունի, կնոջ դեպքը ուրիշ է, որովհետև ինքը միայնակ կին է, ձեր դեպքը ուրիշ է։ Դու ոտը ձեռը տեղը առողջությունը տեղը տղա ես։ Քո տան հարցը առաջին հերթին դու պետք է լուծես։ Պետք է աշխատես եւ պետք է լուծես։ Պարզա, եթե ինքը ինձ դիմում է, ես հասկանում եմ ինչի է ինձ դիմում։ Եթե ոտը ձեռը տեղը առողջ տղամարդը գալիս ասում է վարչապետ ջան կամ առան ջանի կամ չգիտեմ ես տուն չունեմ։ Ես էլ չեմ տուն ունեցել։ Որտից եմ տուն ստեղծել։ Աշխատել եմ 24 ժամ։ Եվ ստեղծել եմ իմ տունը։ Հիմա ինչ ենք ասում, ասում ենք ճանապարհ ենք կառուցել։ Զբոսաշրջիկների տարեկան 14% զբոսաշրջիկների աճ ենք ապահովել։ 40% ներքին զբոսաշրջության աճ, 50% աճ ենք ապահովել։ Զբոսաշրջության աճ ենք ապահովել։ Ձերը ոտը տեղը տղա ես։ Մի հատ բան ձեռնարկի, աշխատի։ Եկամուտ ունեցի գնա տունը սարքի վարչապետնա քո տունը սարքել։ Էլ չեմ ասում հետնել երիտասարդ ընտանիքների համար հիպոթեկային վարկի բան եք ծրագիր ենք դրել։ Հետնել եկամտահարկի վերադարձի ծրագիր ենք դրել։ Հետնել աշխատիր Հայաստան ծրագիր ենք դրել։ Բայց քեզ նման տղեն բանա այդ կներես մի քիչ 1000 ներողություն որ տենց եմ ասում մի քիչ էլ արժանապատվության հարց է։ Առողջ տղամարդը կգա ուրիշ առողջ տղամարդու կասի բան, իմ տան հարցը լուծի, իմ հացի հարցը լուծի։ Բա մեր հացի հարցը ո՞վ է լուծել։ Մեր հացի հարցը լուծել ենք չարչարվելու։ Վարչապետը Facebook-յան գրառմամբ անդրադարձել է նաև Երևանի մետրոյում տեղի ունեցած միջադեպին։ Հիշեցնենք, հանրաքվեին ընթառաջ վարչապետը 3 մետրոյում քարոշչություն է իրականացրել, բաժանելով ԱՅՈ-ի բուկլետներ։ Մի աղջիկ այն պատրել եւ նետել էր վարչապետի վրա։ Համասերի վայոց ասեք մեր կողմից առաջարկում սամանդրական փոփոխությունների առաքվեին
Ես սա համարում եմ ԱՅՈ-ի ամենամեծ քարոշչությունը, որովհետև այս երիտասարդ կնոջ անվտանգությանը ոչինչ չի սպառնում։ Նրան անզգույշ չեն քաշքշում մոտակա զուգարանում, նա շարունակելու է ապրել իր բնականոն կյանքով, ազատ արտահայտելու է իր տեսակետը, աշխատանքից չի ազատվելու, որովհետև ապրում է եւ ապրելու է ազատ եւ երջանիկ Հայաստանում։ Նա Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացի է, եւ ես որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ իմ պարտքն եմ համարում ապահովել նրա իրավունքների լիարժեք իրացումը։ Քաղաքացու որոշում կուսակցության գործադիր մարմնի անդամ Միքայել Նահապետյանն անդրադառնալով թեմային տեղադրել է լուսանկար եւ գրել. Կադրերից առաջինում Նիկոլ Փաշինյանը ցուցադրաբար պատրում ու օթենետում ոստիկանության ծանուցումը, երկրորդում դրա մի կտորը իջնում է Երևանի փոխոստիկանապետ Օսիպյանի ուսին։ Աշխարհում միլիոնավոր մարդիկ իրենց արհամարանքն են արտահայտում սեփական կառավարության նկատմամբ։ Աշխարհում միլիոնավոր մարդիկ դրանից հետո ողջ են մնում։ Ավելին, Սերժի Օրոքիևս հնարավոր էր կառավարության համարել, բայց դրանից ամենևին Հայաստանը ժողովրդավար չէր դառնում, այնպես որ դա դադարեք մեզ ադալժենի հաշվել, ձեր չսպանել, չծեծել, չթալանելը։ Եթե շատ ուղիղ ասեմ, ղալատ կանեիք, որ կծեծեիք, կսպանեիք, կթալանեիք, թե բա գիրտ չէր, կորեկտ չէր, կներեք, իսկ հարկերից աշխատավարձ ստանալով իր մասին վատ բաներ գրելը կորեկտ է, հարցով շեշտում է միտքը Միքայել Նահապետյանը։ Քաղ տեխնոլոգ Վիգեն Հակոբյանի կարծիքով մետրոյում վարչապետի եւ երիտասարդ աղջիկա միջև տեղի ունեցած միջադեպը նախապես մտածված չի եղել իշխանության կողմից, ինչպես գրում են Facebook-յան մի քանի օգտատերեր։ Ըստ նրա, աղջիկը նույնպես նախապես չէր մտածել, թե ինչ պետք է անի, պարզապես ամեն ինչ տեղի է ունեցել սպոնտան։ Այդ աղջիկը կոնկրետ քաղաքական դիրքորոշում ուներ, որն իր մեջ երևի թե կուտակված էր, հաշվի առնելով, թե ինչ բացասական էներգետիկա կար վարչապետի հանդեպ։ Աղջիկն ուներ այդ տրամադրվածությունն հասարակ եւ ինչ-որտեղ ինչ-որ ձևով դա դուրս էր գալու։ Այնպես է ստացվել, որ աղջիկը հենց այդ ժամին հայտնվել է այդ տեղում, որտեղ վարչապետը որոշել է իր բուկլետները բաժանել։ Դրա համար էլ կարծում եմ, որ սա հատուկ պլանավորված PR քայլ չէր, ասել է քաղ տեխնոլոգը 168 ժամի թղթակցի հետ զրույցում։ Արդարադատության նախարարության հեղինակած քրեական օրենսգրքում եւ քրեական դատավարության օրենսգրքում լրացում եւ փոփոխություն կատարելու մասին օրենքների բազում նախագծեր են այս պահին դրված քննարկման։ Փաստաբան Տիգրան Խուրշուդյանի դիտարկմամբ դատական համակարգում օրենքներում փոփոխությունների կամ լրացումների նախագծեր քննարկման են դրվել դեռ 1999 թվականի հունվարի 1-ից։ 1999 թվականի հունվարի 1-ից ուժի մեջ մտավ մի շարք օրենքներ, այսինքն նոր օրենքներ ընդունվեցին, թե քաղաքացիական, թե քաղաքացիական դատավարության, քրեական դատավարության, դատական ակտերի հարկադիր կատարման մասին օրենքը, այդ նույն տարեթվին նաև մի շարք այլ օրենքներում եւ փոփոխություններ եւ նոր օրենքներ ընդունվեցին, եւ որպես այդպիսին այդ ժամանակահատվածից սկսած, նու հատկապես 1999 թվականի հունվարի 1-ին փաստորեն ունեցանք որոշակի առումով փոփոխված դատական նոր համակարգ, որոշ դատավորներ նախկինում աշխատած չէին շարունակում պաշտոնավարել, որոշ դատավորներ շարունակում էին եւ նաեւ նոր դատավորներ էին ընդգրկվել, այսինքն նշանակվել այդ պաշտոնում։ 99 թվականի հունվարի 1-ից մինչ օրս շատ փորձեր են արվում, այսպես ասած, չգիտեմ, առաջին փուլ, երկրորդ փուլ, երրորդ փուլ դատական բարեփոխումների, բայց ինչքան գնում է, այդքան ավելի, այսինքն որքան շարունակվում է, այդքան ավելի դատական գործերի առումով, որպես ասենք փաստաբան եմ սա ասում, ավելի դժվարանում են գործերը, ավելի ժամկետների առումով ավելի երկարում են, ավելի բանի անեկդոտի, հայտնի անեկդոտի նման ասում է թղթաբանություն, նույն բանն է պատմությունն ասում, ուղղակի թղթաբանությունն է շատացել։ Ցանկացած փոփոխությունը, ելն էլ չեմ ասում գլոբալ փոփոխությունների մասին, այդ գլոբալ փոփոխությունները անպայման լայն քննարկում կունենա բոլոր այն մասնակիցները, որոնք այդ պրոցեսի հետ անմիջական կապ ունեն, այդ քննարկումներին շատ կոնկրետ մասնակցություն ունեն, սրա մասին է խոսքը։ Իսկ այս վերջի փոփոխությունները հասկանալի է, այսինքն քաղաքական փոփոխությունների արդյունք է, բայց ելի եմ ասում, սա շատ գլոբալ փոփոխություն է, մենք այսօր ունենք կադրային խնդիր, մի պա ընդունենք 30 դատավոր հանեցին ցուցակից,
Ո՞վ է գալու նշանակը։ Ռեզերվում չգիտեմ քանի հոգի կա, անկեղծ ասած ցուցակը չեմ տեսել։ Բայց մենք այսօր սարսափելի կադրային խնդիր ունենք։ Փորձ ունեցող մարդկանց, դատավոր նշանակվելու ցանկություն ունեցող մարդկանց անգամ կարող եմ ասել։ Վրացի դերասան, երգիչ, սցենարիստ, պրոդյուսեր, կոմպոզիտոր Վախթանգ Գիգաբիձեն Կիևի փողոցներից մեկում անցորդներին անակնկալի է բերել։ Такой молодой, красивый, что-то это грустную песню поёшь. Моё богатство. Попросили просто сыграть песню. Так Азила подвезли. Аэродром знаешь? Да, аэродром. Զարուհի Դիլանյան, Սերգեյ Ռաֆայելյան, 168 ժամ։ Ոչ սարարես, մի պաչտի ուզլոտ նայ պալասայ։